Սերս Սարգսյանը կձերփակալվի՝ Հավիշին իսկապես վերջ դրվեց օկտագորцоղներին 2013 թվականի Գառնան յուղատնտեսական աշխատանքների համար մատչելի գներով դիզելային վարելանյութի ձեռքբերման նպատակով պետական աճակցության ծրագիրը, որի շրջանակներում նախատեսվել է ՀՀ Մարսպետարանների եւ ՀՀ յուղատնտեսության նախարարության համակարգի կազմակերպությունների կողմից ներկայացված հայտերի հիման վրա հող օկտագորцоղներին վաճառել 17.41300 լիտր դիզելային վարելիք։ Ծրագրի շορջանակներում մատակարարում իրականացնելու պատրաստակամությունն հայտնել Մաքս Հուր և Flash SB ընկերությունները, ամենաեժան գնային առաջարկը ներկայացրած Մաքս Հուր SB ընկերության ներկայացուցիչի հետ քննարկումների արդյունքում ՀՀ Գյուղատնտեսության նախարարության պաշտոնակատար Անձանց կողմից որոշվել է, որ պես մատակարար նշված ընկերության տվյալները համապատասխան որոշման նախագծով ներկայացնել ՀՀ կառավարության հաստատմանը։ Սերս Սարգսյանը տեղյակ լինելով ծրագրի շορջանակներում ավելի էժան գնով դիզելային վառելիքի մատակարարի արկայության մասին դիտակ ասել որ այլ մտակարարների առաջարկած պետության համար շահավետ գների արկայության պայմաններում դրանց համեմատ ավելի բարձր գին աճարած flash sb ینګերության հետ դիզելային վառելիքի մատակարարման սուբսիդիայի պայմանագր կնքելու արդյունքում պետությունից անհիմն ելքագրվելու են առանձնապես խոշոր չափերով գումարներ անտեսելով այդ հանգամանքը նա flash sb ینګերության համար գործարկից առավելագույն շահույթ ապահովելու անձնական շահագրգռվածությունից ելնելով օկտագորցելով իր պաշտոնական դիրքը իրեն հղայության ներքո գտնվող մի խումբ պաշտոնատար անձաց միջոցով կազմակերպել է հհ կառավարական չանը վստահված բահուստային ֆոնդում գտնվող առանձնապես խոշոր ճափերով գումարի վատնելու եղանակով հապշտակության կատարումը մասնավորապես հանձնարարել է Իրանից փաստացի ծառայողական գաղվացության մեջ գտնվող պաշտոնատար անձանց անկախ ստացված այժան գնային առաքարհներից որպես մատակարար ընտրել / ֆլեշ սպայ ներկերության եւ մատակարարման պայմանագիրը կնքել այդ ընկերության հետ արդյունքում հհ կառավարության կողմից 2013 թվականի փետրվարի 7-ին ընդունված որոշմամբ կառավարության բահուստային ֆոնդի հաշվից 17.413300 լիտր դիզելային վարելիքի մատակարարման համար ՀՀ Գյուղատնտեսության նախարարությանը տրամադրվել 1 միլիարդ 789 միլիոն 336.500 ՀՀ դրամ, որն էլ ՀՀ Գյուղատնտեսության նախարարության եւ Flash S.P. ընկերության միջեւ 2013 թվականի փետրվարի 14-ին կնքված համապատասխան պայմանագրի հիման վրա 2013 թվականի փետրվարի 21-ին փոխանցվել է Flash S.P. ընկերության բանկային հաշվին, հետագայում ՀՀ կառավարության որոշման պահանջ վարելիքի քանակը լրացվել է միջեւ 17 միլիոն 300 33530 լիտր, իսկ դրամադրված գումարի չափը 1.821.700.650 ՀՀ դրամ, որի կապակցությամբ 2013 թվականի մարտի 19-ին ՀՀ Գյուղատնտեսության նախարարության եւ ֆլեշսա բանկերական միջև կնքված պայմանագրով 2013 թվականի ապրիլի 2-ին նշված ընկերությանը փոխանցվել եւս 31.734.150 ՀՀ դրամ արդյունքում հիշալ ծրագրի իրականացման ընթացքում 2013 թվականի փետրվարի 14-ից միջև հունիսի 28-ն անց ժամանակահատվածում իրացվել է 12 միլիոն 88334 լիտր դիզելային վարալի քինչի համար տրամադրված սուբսիդիայի գումարի չափը կազմել է 1 միլիարդ 269 միլիոն 27570 հհ դրամ, մինչ դերմատակարարման իրական հնարավորություններ ունեցող մաքսուր սապանգերության araç արկած գնով նույն քանակը մատակարարելու դեպքում սուբսիդիայի գումարը կկազմեր ընդհանուր 846 միլիոն 183380 հհ դրամ, այսինքն փաստացի վճարված սիդիայի գումարից վատնվել է 423 միլիոն 91690 հհ դրամ ավելի վճարված գումար՝ ճիրացված վառելիքի մնացած մասի 5 միլիոն 255196 լիտրի համար դրամադրված 551 միլիոն 795580 հհ դրամը կառավարության 2013 թվականի օգոստոսի 29-ի որոշմամբ ողնվել է Flash SP ընկերությանը հհ հողօգտագործողների 2013 թվականի աշնանյյугаտտանտեսական աշխատանքների համար մածչելի գներով դիզելային վառելանյութի ձեր բերման նպատակով պետական աջակցության ծրագիրան իրականացնելու համար Հայաստանի Հանրապետության կառավարության հիշալ որոշման հիմքան վրա 2013 թվականի սեպտեմբերի 12-ին ՀՀ Գյուղատնտեսության նախարարության եւ Ֆլեշ ՍՊԸ-ն ղերության միջև կնքվել է ս Subsidia դրամադրելու մասին պայմանագիր, համաձայն որի դրամադրված 551.795.580 ՀՀ դրամ ս Subsidian վերաձևակերպվել է 6.131.062 լիտր դիզելային վառելիքի համար, արդյունքում ծրագիրը իրականացման ընթացքում 2010 רק թվականի սեպտեմբերի 12-ից մինչև նոեմբերի 23-ն ընկած ժամանակահատվածում իրացվել է 3.333.431 լիտր դիզելային վառելիք, ինչի համար դրամադրված ս Subsidia-ի գումարի չափը կազմել է 297.308.790 ՀՀ դրամ։ Հայկ Թորոյան՝ ունի Facebook-յան էջում գրում է, Զելենսկին գրեթե ամեն օր ուղիղ կապով հանդես է գալիս եւ թе խոսում է իր ժողովրդի հետ, թե մտքերն ու մտահոգություններն են աշխարհին փոխանցում, ու երբ նայում եմ Զելենսկու Facebook-յան էջի 1 մեկնաբանությունները եւ առհասարակ ուկրաինական բոլոր կայքերի մեկնաբանությունները, Մարմնովը Սարսուրե անցնում, թե ոնց են ազգովի միասնական գրում Սլավա ուկրաինո իմ մը պոբիդիմ, ու ղակի հասկանում եմ, որ նման միասնական ժողովրդին անհնար է լինել զենքի վերալ, եթե նույ փորձի կրվել ուկրաինայի դեմ ուկրաինայի ժողովուրդը 40-50 միլիոն մեծ ու փոքր այնքան կազմակերպված են գործում որ ցանկանում է բարձր գොරալ եւ ասել որ դուք հրաշեք որ հանուն ձեր ազատության անկախ պետության հանուն ձեր ապագայի չեք բարակտվում նայում էսեֆի անում ոչ փոք զելենսկուն չի հայհոյում չի ուրախանում որ հրեշը հարցակվել է ուկրաինայի վրա վստահեցնում եմ ձեզ այս հոկեբանական միասնականությունը միանշանակ հաղթանակի է տոնելու թեկուզ եւ ուկraina նյութական եւ մարդկային մեծ կորուստները կրում բայց ուկraina անպարտելի ոքով հասնելու է իր ժողովրդավար երկրի պահպանման հաղթանակին, իսկ նյութական կորուստներըն աշխարի բոլոր ժողովրդավար երկրների օկնության պարտադիր կվերականգնվեն, իսկ զոհվածները կհերոսանան դարերով, բայց Պուտինը կմնա պատմության մեջ որպես 21-րդ դարի Հիտլեր եւ նույնիսկ գերեզմանում դատապարտված կլինի։ Իհարկե Արցախին Ուկրաինայի հետ համեմատելը առնվազն ինձ համար ճիշտ չէ, ինչի մասին բազմмиսասան խոսել եւ հիմնավորել, բայց միասնականության առումով կարելի է համեմատություն ներտանել եւ հասկանալ, որ Հայաստանը non voch te hayots banak nu Nikol Pashinyan-i kam Artsakh-i ishxanutyunne parttvel ayl hens boloresen parttvel khanzi 44-or ya paterazmum azniv jogovurthə verchin kopekov yev fizikakan tarberkhaylerov ajaktsumer banakin yev vokheshanchumer sahmanin zinvorin nerants tsnoghnerin yev ait nuyn azniv jogovurthə yerp karkakhoser vortegrel ishxanutyunits vorə kochvumer hagthelu enk inchə miayn karkakhoser yev vokheshanchman michots apa nerkin aderbajantsi kochvornera zerrayn arnnum yev taknvac yev shunchnere pahat spasumein vor shut parttvaenk Մասամբ այդ տականքները Երևի ադրբեջանցիների մեր բանակի զինտեխնիկայի թագստոսների տեղնային ասում նկարում եւ տարածում որ շուտ ոչնչացնել եւ հայոց բանակին պարտության տանեն։ Զելենսկին եւս երկրի թալանչիներին դատարանների առաջեր կանգնեցրել։ Մինչ Պուտինի հարցակումը այնտեղ եւս անդիմություն եւ իշխանություն ու միمیانց ինչ ասես ասում են, բայց երբ Պուտինը ցանկացավ նրանց երկրին վնասել, բոլորը մեկ ընտանիք դարձան եւ իդենց տունն են ապաշտպանում ուղի հակառակը ինչ հայաստանում ու այսօր որոշ հայեր մեղադրում են այլ Արցախին չօկնեցին, մոռանալով որ նույնիսկ տան ներսում միմյանց մի չեն ոկնում, իսկ վարչապետի ելույթների ժամանակ Ռոբի Ֆեյքերը հայհոյում էին գորում, որ չեք հաղթելու, քանի դեռ հայ ճականքները դատապարտված չեն Հայաստանը ոչ մի Parking City-ի ղեկավար տնօրենին այսօր գործակարգավարական խորհրդակցության ժամանակ Խաղախապետ Հրաչի Սարգսյանն ասաց. «Ինքներդ գիտեք, որ մեր վարորդները ծխում են, արագ են քշում, չգիտեմ, կանգարում են կանգնում այդ գուստառնի մեթոդներով, վերահսկողությունը չի աշխատում։ Մեզնոր ժամանակից մեթոդներով վերահսկողությունն է անհրաժեշտ, որ կարողանանք ճշճ ծառայություններ մատուցել քաղաքացիներին։ Մամուլում տարածվում է, որ վարորդներն ասում են՝ 100 դրամները տվեք ինձ, մի տվեք ժողովուրդ ջան 10 միլիարդ ծախսել պայման են 2 միլիոն եվրո շուտով կառավարության աջակցությամբ ծախսելու ենք 12 մետրանոց 100 նոր ավտոբուսներ, միտասից 15 հատ տրոլեիբուս ենք ցանկանում առնել համայնքային միջոցներով։ Այդ գումարները հավաքվում է Ձեր տված վճարներից, մի տվեք 400 արդին այդ գումարը։ Ներախոսքով պետք է համատեղ ուժերով լուծել տրանսպորտի հարցը մեծ համակարգի է, 15-20 տարի ոչ մի բան չանարել։ Ունենք այնինչ ունենք, ասեք, ի՞նչ է քտալիս 100 դրամը վարորդին, մտածում եք մեղքա, վարորդը 270.000 դր անոմ թողջը բողոքեն ոչ վող ասաց հրաչի Սարգսյանը